Եվ ահա ողջ քաղաքը նրան ընդառաջ ելավ։ Երբ Հիսուսին տեսան, խնդրեցին նրան, որ հեռանա իրենց սահմաններից։ Այսօր մենք Մատթեոսի ավետարանից ընթերցում ենք, թե ինչպես է Հիսուս Քրիստոս գնում Գադարացիների երկիրը և այնտեղ բժշկում երկու դիվահարի։ Ավետարանիչը մեզ պատմում է, որ այս դիվահարները այնքան ահազդու են եղել, որ մարդիկ վախենում էին նրանց առջևով գնալ, վախենում էին այդ ճանապարհի վրա կանգնել, որովհետև նրանք շատ հզոր էին, և մարդիկ ուղղակի սարսափում էին այս դիվահարներից երկուս։ Իսկ Ուկաս ավետարանիչը մեզ նաև հավելում է, ասելով, թե դևերի անունը լեգեոն էր, այսինքն հազարավոր դևեր տանջում էին այս դիվահարներին և նաև ողջ ժողովրդին, ովքեր բնակվում էին այդտեղ։ Երբ Քրիստոս գալիս է, կանգնում է այս դիվահարների առջև, ոչ թե Քրիստոս է սարսափում, այլ այս դիվահարները, ուղղակի սարսափած ծնկի գալով Հիսուսի առջև, ասում են, ինչ կա մեր մեջ, Աստծո որդի, եկել ես ժամանակից շուտ մեզ տանջելու։ Հիսուս Քրիստոս Աստծո որդին էր, ումից սարսափում էին անգամ դևերը։ Եվ բնականաբար դիվահարները չէին, որ խոսում էին Հիսուսի հետ, այլ հենց դևերը, դևերն էին նրան ասում, թե մեր ժամանակը չէ տանջվելու, ինչ ես ուզում մեզանից, ինչի ես եկել, Աստծո որդի, խնդրում ենք, թույլ տուր, որպիսի գոնե այս խոզերի մեջ մտնենք, որ այստեղ են, ժամանակից շուտ մեզ մի տանջիր։ Հիսուս Քրիստոս թույլ է տալիս, որպիսի դևերը դուրս գալով այս երկու դիվահարների մեջից մտնեն խոզերի մեջ, դևերը փախչելով մտնում են խոզերի մեջ, բայց խոզերի այս երամակը գնում և նույն պահին խորտակվում է ջրի մեջ, դիվահարությունից վազում է դեպի ջուրը և խորտակվում։ Նման բան այս երկրում երբեք չէր եղել։ Եվ ժողովուրդը իմանալով այս մասին գնում են Հիսուս Քրիստոսին ընդառաջ, բայց փոխանակ նրան ողջունելու, փոխանակ ուրախանալու իրենց ազգակիցների փրկությամբ, նրանք Հիսուսին խնդրում են, որպեսզի Հիսուսը հեռանա իրենց սահմաններից։ Այլ խոսքերով ասելով, խնդրում ենք, այլևս դևեր մի հանիր այստեղ։ Ինչի, որովհետև խոզերը դրանից կործանվեցին։ Խոզը առհասարակ հրեաների պատկերացմամբ պիղծ կենդանի է, նրանք երբեք խոզի միջ չեն ուտում, որպեսզի չպղծվեն, բայց միևնույն ժամանակ այդ խոզերը նրանց եկամուտի աղբյուրն էին, տնտեսության կարևոր մասն էին, և այս դրվագում խոզերը ինչպես պղծությունն էին խորհրդանշում, այդպես էլ այդ երկրի մարդկանց ապրուստը։ Դևերը, երբ տեսնում են Հիսուս Քրիստոսին, ասում են, խնդրում ենք, թույլ տուր, որ մենք գնանք մտնենք այդ խոզերի մեջ, այսինքն մեր ժամանակը չէ վերանալու, խնդրում ենք, թույլ տուր, որ մենք վերադառնանք դեպի մեր պղծությունը, մի վերացրու մեզ, պղծությունը մի վերացրու։ Քրիստոս թույլ է տալիս, որպեսզի նրանք գնան խոզերի մեջ, բայց նույն պահին, երբ նրանք մտնում են խոզերի մեջ, երբ դևերը վերադառնում են իրենց բնորան դեպի պղծություն, Քրիստոսի ներկայությունից նրանք կործանվում են, վերանում են, խեղդվում են ջրի մեջ, ինչպես դրվագն է պատմում։ Մարդիկ, ովքեր այդ պղծությունից էին սնվում, ովքեր այդ պղծությամբ էին աշխատում, ապրում, ընտրում են պղծությունը, ոչ սրբությունը։ Ընտրում են ապրուստը, գումարը և ոչ անգամ իրենց ազգակիցների կյանքը։ Նախ ընտրում են նյութը մարդուց։ Հիսուս Քրիստոս միևնույն ժամանակ պատրաստ էր զոհաբերել ամեն ինչ հանուն մեկ մարդու փրկության, անգամ իր կյանքը։ Մենք հաճախակի տեսնում ենք Աստվածաշնչում Աստծուն կանգնած ընտրության առջև, ինքը թե մարդիկ, իր որդին թե մարդիկ, և Աստված միշտ ընտրում է մարդկանց ու մարդկանց փրկությունը։ Մեզ էլ մարդկանց մնում է ընդամենը չմերժել Աստծուն, ընտրել Աստծուն, չասել թե թող, որպիսի մենք մեր պղծության մեջ ապրենք, և այդպես էլ մահանանք ու վերանանք ինչպես պղծությունը, այլ ասել թե Տեր, մաքրիր մեզ մեր մեղքերից, մաքրիր մեզ պղծությունից և կյանք շնորհիր, հավիտենական կյանք շնորհիր մեզ։